Դաշինքը իհարկե շնորհակալ է ԱԱՀ պահեստազորների սպաների միություն հասարակական կազմակերպությունից իր աջակցության համար Երևանի ավականու ընտրությունները եթե այլ պայմաններում լինեին մենք բնականաբար այլ մոտեցում ցույց կտանք, բայց հիմա Հայաստանը այնպիսի վիճակի մեջ է, որ մենք ամբողջությամբ քաղաքական եւ անվտանգային խնդիրների մեջ ենք ներգրաված եւ այս ընտրությունները դիտարկում ենք որպես քաղաքական խնդիրների լուծման հնարավորություն։ Իհարկե կարևորում ենք նաեւ մայրաքաղաքի խնդիրները եւ այս առումով մենք բազմաթիվ ծրագրեր ունենք, բայց ամեն դեպքում գտնում ենք, որ առանց Հայաստանում քաղաքական փոփոխության եւ հանրային լայն կոնսոլիդացիայի ապահովման մեր երկիրը, Հայաստանը, Արցախը կանգնած են լինելու լրջագույն արտահրավերների առաջ։ Եվ այս առումով, ինչպես այլ կազմակերպությունների եւ նաեւ ձեր կազմակերպության աջակցությունը ողջունելի է, եւ մենք էլ ավելի ընդլայնելու ենք հանրային համախմբումը, եւ ուզում եմ հատուկ ընդգծել, որ այս ընտրություններին մասնակցող միակ կազմակերպությունը Մայր Հայաստան Դաշինքը, որը ազգային դաշտում գործող եւ ընդհանրապես հանրային ակտիվություն ցուցաբերող քաղաքական դաշտում գործունեություն ցավալող այլ կազմակերպություններից ստանում է աջակցություն, այլ կազմակերպություններ, այլ կառույցներ, որոնք ընտրություններ մասնակցում են, նման աջակցություն չեն ստանում։ Սա նաեւ պարտավորեցնող է մեզ համար, ու մենք կարծում ենք, որ համատեղ ջանքերով կհասնենք շատ լուրջ արդյունքների։ Ես նաեւ եւս մեկ անգամ ոչ եմ անում մեր համակիրներին, մեր պահեստազորում գտնվող բոլոր անձնակազմին, բոլորս միասին պետք է քվարկենք Մայր Հայաստան Դաշինքի օգտին։